Ողջույն սիրելիներս, այսօր դեկտեմբերի 1-ն է, լուսնային 19-րդ օրը։ Մինչև ժամը 20:10 րոպե կլինի լուսնային 18-րդ օրը։ Ժամը 20:10 րոպեից հետո կլինի լուսնային 19-րդ օրը։ Մինչև դեկտեմբերի 2-ը ժամը 21:31 րոպե։ 19-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է՝ սարդ և ցանց։ 19-րդ լուսնային օրը կոչվում է սարդ, սատանայական օր է, ծանր օր է համարվում։ Սարդը հանդես է գալիս որպես ճակատագրի ստեղծող։ Լուսնային 19-րդ օրը համարվում է պասիվ, դժբախտ օր, սև մոգերի գործողությունների օր, հեշտ է ընկնել չար մարդկանց ազդեցության տակ։ Ընտանիքի, ընկերների հետ շփումը պետք է լինի առանց շահի, հակառակ դեպքում կարող է աղիների հետ կապված խնդիրներ առաջանան։ Փորձեք զսպել ձեր զգացմունքները։ Օրը փոխվելու հնարավորություն է տալիս։ Կարոտն ու հուսահատության զգացումը ավելի շատ կլինի, քան առաջ։ Նաև լուրջ սխալներ կարող եք այսօր թույլ տալ։ Այսօրը ավելի լավ է քիչ շփվել մարդկանց հետ, չպետք է որևէ նոր գործ սկսեք, չպետք է փորձեք կարգավորել գործերը, միայն ավելի կբարդացնեք դրանք։ Կարող են տարբեր խնդիրներ, տհաճ իրադարձություններ առաջանալ։ Փորձեք զսպել ձեր հույզերը, խուսափեք զայրույթից, գրգռվածությունից, ինչ-որ մեկին ուղված կոպիտ խոսքերից։ Եթե այսօրը սկսեք կոնֆլիկտներով, ապա դա շատ երկարատև կլինի։ Նաև պետք է վերանայեք ձեր անցյալը և ապաշխարեք ձեր մեղքերի համար։ Ազնիվ եղեք ինքներդ ձեզ հետ, մի ընկեք ինքնախապեության ցանցի մեջ, մտածեք ձեր ամեն քայլի մասին։ Ձեր արարքները 19-րդ լուսնային օրը գնահատվում են բարձրագույն ուժերի կողմից։ Եթե ինչ-որ տանը կամ սենյակում վատ եք զգում, ավելի լավ է անմիջապես հեռանալ այդ վայրից։ Պետք չէ շփվել տհաճ և անծանոթ մարդկանց հետ, ինչպես նաև հանդիպել նոր մարդկանց։ Այսօրը սկսվում է դեպրեսիան, ուժեղանում են վախերն ու ինքնավստահությունը։ Դուք հեշտությամբ կարող եք հավատալ և ինքներդ ձեզ համոզել, որ ինչ-որ բան իրականում գոյություն չունի։ Այսօր շատ լավ կլինի տան էներգետիկ մաքրում և ընդհանուր մաքրում իրականացնել։ Մաքրել կուտակվածը, դուրս հանեք հինն ու նո ավելորդը իրերը տանից, մաքրեք այնտեղ, որտեղ շատ հազվադեպ եք մաքրում, սա կթարմացնի տան էներգիան և կբերի թարմ ու մաքուր թրթռումներ։ 19-րդ լուսնային օրերի հիվանդությունները համարվում են ոչ թե կյանքին սպառնացող, այլ բավականին երկար ու դանդաղ ընթացող։ Մի չարաշահեք նաև հաբերը։ 19-րդ լուսնային օրը խոցելի են կույր աղիքը, ուղիղ աղիքը, սիգմոտ հաստ աղիքը, չի թույլատրվում այս օրգաններում այսօր վիրահատություններ կատարել։ Եթե այսօրը տեղի ունենում կույր աղիքի բորբոքում կամ փորկապություն, ապա դա ցույց է տալիս, որ դուք ձեր հոգում շատ բացասական և վնասակար մտքեր եք կրում։ Այսօրը բեղմնավորված երեխան կարող է օժտված լինել անսովոր էքստրասենսորային ունակություններով։ 19-րդ լուսնային օրը ծնվում են բարոյական, բարձր որակ ունեցող մարդիկ, անշահախնդիր, բարի, համեստ, լույս աշխարհ բերող։ Բայց եթե երեխան գնում է սխալ ճանապարով, ապա նա կարող է դառնալ շողոքորդ, նենք գայթակղիչ, պարտվող կամ չճանաչված միայնակ ստեղծագործող։ Այդպիսի մարդիկ դառնում են հաճախ հարբեցողներ։ Այսօր ծնված մարդը շատ հարցերում կգնա անձնազոհության։ Նա բարի է, մաքուր հոգի ունեցող, համեստ, անգնահատելի հոգևոր որակներ ունեցող մարդ է։ Բայց միևնույն ժամանակ նա կարող է լինել խորամանկ, դավաճան, հաճախ հակված ալկոհոլի։ 19-րդ լուսնային օրը ծնված մարդը փշոտ ճանապարհ է անցնելու։ Նրանք պետք է պատվով անցնեն այդ փորձությունների միջով։ Այսօրը նաև լի է թունավորումների վտանգով, ստուգեք այն, ինչ ուտում եք։ Անցանկալի է կտրել ձեր մազերը, կարող են առաջանալ հիվանդություններ, կարող է բացասաբար ազդել ձեր առողջության վրա։ Կսկսվի միգրեն, աչքերի խնդիրներ կարող են առաջանալ, կցավեն հոդերը և ոսկորները։ Եթե ներկեք ձեր մազերը, ապա դա միայն հաջողություն կբերի, ավելի շատ բիզնեսում։ Եթե այդ օրը պայմանավորված եք և ունեք կարևոր հանդիպում, ներկեք դրա դիմաց գոնե մի փոքր թել, սա կօգնի ձեզ լուծել բոլոր հարցերը։ Ուղևորությունները խորուրդ չեն տրվում, չի կարելի պարտք վերցնել և այսօր պարտք վերադարձնել։ Շատ զգույշ եղեք, եթե այսօրը ձեզ բիզնես առաջարկ անեն։ Անցանկալի է ամուսնանալ, պայմանագրեր կնքել և նոր բիզնես սկսել, բացարձակապես անպատշաճ օրեն նոր ծանոթությունների և մտերմության համար,
Այսօրը կնքված ամուսնությունն ամենից հաճախ զարգանում է այնպես, որ ամուսիններից մեկն ամբողջովին կախված է մյուսից և ապրում է այն զգացումով, որ ինքը բանտում է։ Արդյունքում ոմանք ամբողջովին կորցնում են իրենց որպես անձ, վերածվելով կողակցին սպասարկող մեքենայի, իսկ մյուսների համար ամուսնությունը դառնում է մարտի դաշտ։ Էզոտերիզմը. Եթե այսօր պարտք վերցնեք, ապա չեք կարողանա վերադարձնել և դրանք ավելի շատ կավելացնեք։ Կարող եք տունը մաքրել մոմի օգնությամբ, մոմը ձեռքին պտտելով տան մեջ ժամացույցի սլակների ուղությամբ։ Մայիսի 8-ի գիշեր 9-ի լույս տեսած երազները կատարվում են, բայց դրանք երբեմն էլ դատարկ են, երբեմն էլ մարգարեական։ Այգեգործության համար անբարենպաստ օր է, հարկավոր չէ ոչինչ անել։ Եվ 19-րդ լուսնային օրվա քարերն են լաբրադորը, քրիզոլիտը, կանաչ նռնաքարը։ Այսօրվա հանքանյութերն իրենց էներգիան փոխանցում են մարդուն, ուժեղացնելով կամ նվազեցնելով նրա հույզերն ու բնավորության որակները։ Այսքանը լավ եղեք։